2018 թվականի, հենց մարտի 1-ին Նիկոլ Փաշինյանը Իջևանից թող քայլեր դեպի Երևան, ավելի հզոր քաղաքներ կային։ Ինչի գնաց Լեննականից քայլեց, դրա տակ գաղտնի գործողությունների ծրագիր կար։ Փաստերով կարամ ապացուցեմ։ Մարտի 1-ին եմ ասել, հայ ժողովուրդ, ուշքի արեք, Նիկոլը Ղարաբաղը կործանելու է, Հայաստանն էլ հետը, այսօր փաստ է, որ բոլորը տրանսպորտում 18-19 թվին իմ մոտ Նիկոլա վիրուս եղել, կորոնավիրուս չեմ ընդունել, դա մուտիլովկա էր աշխարհի մակարդակով, չեմ կրել, չեն էլ կարացեք, ոտերիս ա եղել։ Հիմա կա։ Ես միշտ պայքարել եմ, հավերժ փառք այն 90-ականների զոհված հերոսներին, խաղաղ պայմաններում ու կարճ կապեմ, կարճ էլի, ասեմ ինչի համար, ես չեմ ուզում Հայաստանը տանել դեպի թուրքացման, Թուրքի հետ երբեք հայը չպիտի բարիշի, այսօր մեզ քարոզում են խաղաղ ապրենք, հզորի հետ են հաշտի նստում, հզոր պետության հետ են խաղաղություն կնքում, չոքածին ինքը չոքել է Ալիևի առաջ, տղա ես դուրս արի փողոց դեմ առ դեմ տանք հարցազրույց։